Գավառի համայնքապետարանի նախաձեռնությամբ Գավառում անցկացվում է նարդու համայնքային մրցաշար։ Մրցաշարին մասնակցում են Գավառ համայնքի բնակավայրերում մրցաշարի առաջին փուլում հաղթած մասնակիցները։ Սանդղակային մրցափուլերով անցկացվող մրցաշարի մասնակիցները տարբեր տարիքի են։ Նարդու մրցաշարը կազմակերպել է Գավառի համայնքապետարանը։ Մրցաշարի եզրափակիչ փուլին մասնակցում են 23 մասնակիցներ։ Ծավալվում է լարված և հետաքրքիր մրցապայքար, որին հետևում են նաև Գեղարքունիքի մարզպետ Կարեն Սարգսյանը և Գավառ համայնքի ղեկավար Գուրգեն Մարտիրոսյանը։ Մրցաշարում համապատասխանաբար առաջին, երկրորդ և երրորդ տեղեր զբաղեցրած մասնակիցներն արժանանում են Գավառ համայնքի ղեկավարի պատվոգրերին և ստանում դրամական պարգևներ։ Շնորհակալագիր է հանձնվում նաև մրցավար Երվանդ Ղուրշուձյանին։ Շնորհակալություն ենք հայտնում պարոն Մարտիրոսյանից այս գեղեցիկ նարդու մրցաշարը կազմակերպելու համար։ Ես սիրում եմ, որ մարդիկ энտուզիազմով շատ ոգևորված կարողանում են խաղալ։ Նրանց թույլ խաղացողներին չեմ սիրում։ Մրցաշարի պատասխանատուի տեղեկացմամբ նախաձեռնությունը կդառնա ավանդական և նարդու սիրահարները ամեն տարի հնարավորություն կունենան մասնակցելու առաջնությանը։ Ալվարդ Մանուկյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։